Հիմա ժողովուրդ, այս հարց ու պատասխաններին իմ մոտ տպավորություն է, որ աղանդի բանի եմ, հավաքի եմ։ Ձեր այդ կանոնադրությունը, որ հրապարակել եք, գաղտնի կետ կա, որ պիտի օրը 4 անգամ Փաշինյանին ծափ տաք։ Կամ նկարը պիտի կախեք բանում, պիտի կախեք ձեր աշխատասենյակներում։ Այդ որ Եվրոպա եք գնում, այդ եվրոպական որ Դահլիճում լռություն։ Ինձ ծափ տալ պետք չի, բայց խանգարել էլ։ Դահլիճում լռություն, մարդը կարող է ուզում է միանա մեր կուսակցությանը, հետաքրքրվում է, լռություն, չգիտի որ չենք ընդունելու, բայց մի խանգարեք, թողեք թող խոսի։ Վերականգնեք, մի րոպե, մի րոպե լռեք էլի։ Վերականգնեք Քրիստինե Վարդանյանի ժամանակը, խնդրեմ տիկին Վարդանյան, շարունակեք։ Ձեր կանոնակարգում տենց կետ կա, քանի անգամ պիտի օրը ծափ տաք, կամ այդ որ նկարները բան եք անում, կախել եք ձեր սենյակներում, այդ պարտադիր պայման է։ Եվրոպական Եվրոպա եք հայտարարում, որ գնում եք, այդ որտեղ եք տենց բան տեսել։ Ես լուրջ եմ ասում, կարող է իրոք ձեզ ֆյուրերով պիտի դիմենք, մի հատ հստակացրեք, էլի։